Ապրիլի 12-ին մեր հայրենակիցները Skype-ի միջոցով իրենց հետաքրքրող հարցերն ուղեցին ոստիկանության, անձնագրային և վիզաների վարչության պետ Մնացական Բիչախչյանին։ Ավստրալիայից զանգ առած Հայաստանի քաղաքացին հայտնել է, որ ամռանը որոշել են ընտանիքով այցելել հայրենիք, բայց երեխայի անձնագրի ժամկետը լրացել է, իսկ Հայաստանն Ավստրալիայում չունի դիվանագիտական ծառայություն։ Ցանկանում է տեղեկանալ, թե խնդրի լուծման ինչ եղանակներ կան։ Քաղաքացուն պարզաբանվել է, որ անձնագրի փոխանակման համար անհրաժեշտ է դիմել մոտակա երկրի դիվանագիտական ծառայություն, իսկ եթե ծնողներից մեկը գտնվեր Հայաստանում, ապա կարող էր դիմել երեխայի անձնագիրը ստանալու համար։ Մյուս տարբերակը Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից լիազորված անձի միջոցով երեխայի համար վերադարձի վկայական ստանալն է։ Ոստիկանության պատասխանատուն կապ է հաստատել արտգործնախարարության հյուպատոսական վարչության պետի հետ և մասնագետների կոնտակտային տվյալները փոխանցել քաղաքացուն։ Օտարերկրապետությունից զանգ առած մեկ այլ քաղաքացի էլ տեղեկացրել է, որ ցանկանում է իր անձնագրում օտարերկրապետությունում վավերականության նշում կատարել, սակայն բնակվում է դիվանագիտական ծառայությունից բավականին հեռու։ Ցանկանում է տեղեկանալ, թե հնարավոր է այդ գործընթացը կազմակերպել լիազորված անձի միջոցով Հայաստանում։ Քաղաքացուն տեղեկացվել է, որ նշված գործողության համար նա կարող է դիմել լիազորված անձի միջոցով, ներկայացնելով լիազորությունը հավաստող փաստաթուղթ։ Հաջորդ ուղի կապը տեղի կունենա ապրիլի 19-ին Երևանի ժամանակով ժամը 11:13-ը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Skype-ի հասցեն Armenian Police։ Հարցեր կարելի է ուղարկել նաև press@police.am, դիմում@police.am, էլեկտրոնային հասցեներին։